Ազգային Յուրիկի Խաչիկյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 12 տարի ժամկետով անձնական դուքի բռնագրավման, սակայն ոչ ավել քան 290,115,652 դրամի չափով։ Ազգային Խաչիկյանի պատիժ կրման սկիզբ առնչվել 2022 թվականի սեպտեմբերի 28-ից, նկատմամբ որպես կապամիջոց ընտրված կառավարումը թողել ապահով միջազգային դատավարության օրինական ուժի մեջ մտնելը։ Ես ճիշտն ասած, մենք իրավական եւ փաստական հանգամանքներով ընդունում ենք, որ խարդախության հանցակազմը հիմնավորված չի, բայց գործի քննության ոճից, ձևից, ընթացքից ես այդպես մեծ ակնկալիք չունեի դատարանից։ 12 տարի, չէ, խիստ պատիժ է, թե ոչ։ Խիստ պատիժ, բնականաբար խիստ պատիժ։ Այսպես պատրաստ եք բողոք բերել։ Միանշանակ։ Բերակ։